Karavarutyan nisti hargeli masnakisner, sireli jogovort, Lachini Michanski aporini shrjaphakum Adrbejani kogmits sharnakvume arten 25 or. Lernayin Karabagum humanitar chknajam harutsats ait gortsogutyuna Michansk apa shrjaphakelu kocheri michazgayin line arzaganki harutsel. Chnatsran Adrbejana gortsogutyuner chi dzernarkum harts karkhavorelu ugutsyamb. Lachini Michanska Pakelov, Adrbejana Koptoren Hachtume, Yerkozar Xantvakani, Noemberi Nigerakom, Haita Rutsamp, Istansnat Zuhaki Parta Voluciune, Inchel Lerjaguin, Harcele Arachasnum, Paștunakam Bakvi, Paimanagru Nakutsan, Vera Berial. Mirnun Jamanak, Adrbejana Porcume, Hastanin Vera Grel, Sepakam Parta Voluciune, Ricicatare Lugorzi la Kerb, Inche, Batsar Tsakapes, Mătațaține. Եական է նաև արձանագրել, որ Լաչինի Միջանցքի փակման վերաբերյալ տարբեր պատճառաբանություններ են բերվում, բայց իմ համոզմամբ ամենախորը եւ իրական պատճառն այն է, որ Լեռնային Ղարաբաղի հայերը շարունակում են ապրել իրենց հայրենիքում։ Եվ միջազգային հանրությունն էլ սկսել է ավելի ու ավելի հստակ արձանագրել Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ցեղասպանության ենթարկելու Ադրբեջանի տեսանելի քաղաքականությունը։ Այս իմաստով մենք ավելի առարկայական քայլեր ենք ակնկալում միջազգային հանրությունից, այդ թվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ Ռուսաստանի Դաշնությունից, ում խաղապահ զորախումբը տեղակայված է Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքը սեփական վերահսկողության տակ պահելը նրա ուղիղ պարտավորությունն է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ։ Հարգելի գործընկերներ, 2022 թվականի դեկտեմբերի 30-ին իմ որոշմամբ Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի կառավարման հարցում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցելու նպատակով աշխատանքային խումբ է ստեղծվել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ։ Խումբը արդեն մի քանի նիստ է արել եւ կայացնում է իրավիճակից բխող հումանիտար բնույթի որոշումներ եւ գործունեությունը կշարունակի, որքան անհրաժեշտ է։ Անդրադառնալով ընդհանուր առմամբ տարածաշրջանում առկա իրավիճակին, պիտի կրկին վերահաստատեմ Հայաստանի Հանրապետության հավատարմությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի, 2021 թվականի նոյեմբերի 26-ի, 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Եռակոմ հայտարարություններին, ինչպես նաև 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քաղաքակոմ հանդիպման պայմանավորվածություններին, որոնք արձանագրված են հանդիպմանը հաջորդած հայտարարության մեջ։ Պիտի ընդգծեմ նաև, որ Լաչինի Միջանցքի շարունակական շրջափակումը էլ ավելի անհրաժեշտ է դարձնում Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի Միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումը եւ անհրաժեշտ է շարունակական ջանքեր գործադրել այս ուղությամբ։ Շնորհակալություն։ Այժմ առաջարկում եմ անցնենք կառավարության 2023 թվականի հունվարի 5-ի եւ այս տարվա առաջին նիստի օրակարգին եւ աշխատանքներին։ Օրակարգի նախագիծը ձեզ բաժանված է, նախագծի վերաբերյալ ունեք առաջարկություններ կամ դիտողություններ, չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության նախագիծը, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը։ Դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Հարց համար 27 Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի մայիսի 22-ի համար 580-ա որոշման մեջ փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին հարցը։ Զեկուցող արտահայտության նախարար Գրիգոր Մինասյան, համեցեք պարոն Մինաս։ Շնորհակալություն, մեծագույն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային 27-րդ հարցով ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի մայիսի 22-ի համար 580-ա որոշման մեջ փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Ինչպես տեղյակ եք, 2022 թվականին ազգային ժողովի կողմից ընդունվեց ներքին
գործերի նախարարության ձևավորման ուղված շուրջ 4 տասնյակ նախագծից բաղկացած օնեսդրական փաթեթը, որն ուժի մեջ է մտել 2022 թվականի դեկտեմբերի 30-ին, եւ հետեւապես ներքին գործերի նախարարությունը համարվում է ստեղծված։ Իհարկե նախարարության ստեղծումը ենթադրում է դրա ամբողջական ձևավորման ուղված մի շարք հաջորդական քայլերի իրականացում, ինչը կարգավորվել է նշված օնեսդրական փաթեթով։ Այս համատեքստում նախարարության ստեղծման տրամաբանական շարունակությունն է հանդիսանում նաև սույն նախագծի ընդունումը, որը պայմանավորված է ներքին գործերի նախարարության ձևավորման համատեքստում դրա ենթական մարմինների սահմանման անհրաժեշտությամբ, ինչը կապահովի նախարարության իրեն վերապահված գործառույթների շրջանակներում պատշաճ գործունեության իրականացման անհրաժեշտ պայմաններ։ Նախագիծը ուղղակիորեն բխում է պետական կառավարման համակարգի մարմինների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքից, որի համաձայն միջև ներքին գործերի նախարարության կանոնադրության հաստատումը կառավարությունը որոշում է ներքին գործերի նախարարության մարմինների ենթակայության հարցը։ Նշվածի հաշվառմամբ նախագծով առաջարկվում է ներքին գործերի նախարարության ենթակայությանը հանձնել ոստիկանությունը, փրկարար ծառայությունը եւ միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունը, ըստ այդմ ուժը կորցրած ճանաչելով արտակարգ իրավիճակների նախարարությանը վերաբերող ենթակետը եւ միգրացիոն ծառայությանը վերաբերող պարբերությունը։ Շնորհակալություն, խնդրում եմ կողմքը վերարկել։ Հարգելի գործընկերներ, ասված արդեն, որ մենք արդեն ստեղծել ենք ներքին գործերի նախարարություն եւ արդեն նախարարության դե յուրե ստեղծել են նախարարության ձևավորման փուլում ենք եւ հաջորդ շաբաթ մենք արդեն նախարար եւ փոխնախարարներ կնշանակենք։ Մինչ այդ մենք պետք է այս որոշումը կայացնում ենք մեծ պատկերով նախարարության կառուցվածքը հաստատելու համար։ Ըստ այդմ ներքին գործերի նախարարության ենթակայության ներքո են գտնվում ոստիկանությունը, փրկարար ծառայությունը, միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունը, եւ այս երեք հիմնական բլոկներով բլոկների վրա հիմնված կլինի ներքին գործերի նախարարությունը։ Սա շատ կարեւոր եւ ըստ էության մասշտաբային փոփոխություն է մի քանի ուղղություններով։ Առաջինը, մենք 2018 թվականից շարունակաբար որդեգրել ենք նախարարությունների եւ կառավարության ընդհանրապես կառուցվածքը օպտիմիզացիայի ենթարկելու քաղաքականություն։ Եվ այս որոշումը այդ քաղաքականության դրսեւորումներից մեկն է, չնայած որ արտակարգ իրավիճակների նախարարությունը դեռևս 4 ամիս կշարունակի գոյություն ունենալ նաև այս ընթացքը անցնցում ապահովելու համար։ Երկրորդ շատ կարևոր հանգամանքը հետևյալն է, որ մենք նաև ոստիկանությունը, փրկարար ծառայությունը այդպիսիներ արտակարգ իրավիճակների նախարարության գոյության բերումով ըստ էության ոստիկանության ծառայության նկատմամբ քաղաքացիական վերահսկողության մեխանիզմներն ենք ուժեղացնում, եւ կա շատ կարևոր մի հանգամանք, մասնավորապես ներքին գործերի բնագավառում քաղաքականություն մշակող, այսպես ասած, ավելի արդյունավետ մարմին ենք ստեղծում մեր պատկերացմամբ, որովհետև ինչպես տեղյակ եք, մինչ այս այդ ոլորտում քաղաքականությունների մշակմամբ զբաղվում էր հիմնականում արդարադատության նախարարությունը, եւ մենք հիմա կարծում ենք, որ նաեւ հաշվի առնելով արդարադատության նախարարության ծանրաբեռնվածությունը, նաեւ գործունեության պրոֆիլային լինելու հետ կապված նրբությունները եւ անհրաժեշտությունը, մենք ահա կայացրել ենք այսպիսի որոշում, եւ ըստ էության մյուս շաբաթվանից արդեն գործնականում ոլորտի քաղաքականության մշակմամբ կզբաղվի ներքին գործերի նախարարությունը։ Նախարարության կառուցվածքը ունի շատ կարևոր առանձնահատկություն, ըստ էության այդ մոդելը մենք արդեն իսկ կիրառել ենք պաշտպանության նախարարություն, էությունը նրանում է, որ ոստիկանության պետը եւ փրկարար ծառայության պետը միևնույն ժամանակ կլինեն ներքին գործերի նախարարի տեղակալներ։ Նաև ներքին գործերի նախարարը կունենա 2 տեղակալ, քաղաքացիական տեղակալ, եւ որոնք կզբաղվեն, նրանցից մեկը կզբաղվի
հենց ոստիկանության եւ ներքին գործերի համակարգի ռազմավարությունների մշակմամբ, իսկ մյուս նախարարի տեղակալը կզբաղվի քաղաքացիական մի հատվածի գործունեությունը համակարգելով եւ ինչպես արդեն ասացինք, շատ կարեւոր է ընդգծել առանձնահատկությունը միգրացիա եւ քաղաքացիության ծառայության։ Մենք ըստ էության մինչև հիմա ոստիկանության համակարգում գոյություն ունեցող անձնագրերի եւ վիզաների վարչությունը միացնում ենք միգրացիայի ծառայությանը եւ ըստ էության այդ ծառայությունը դարձնում ենք քաղաքացիական բնույթով, որովհետեւ դա իսկապես քաղաքացիական ծառայությունների մատուցում է։ Իհարկե սա ամբողջ ինչ որ նշվեց մեծ հաշվով ոստիկանության ներքին գործերի համակարգի եւ փրկարար ծառայության բարեփոխումների շատ մեծ մի փաթեթի սկիզբն է եւ մենք խնդիր ենք դրել, մեր առաջադրած խնդիրը հետեւյալն է, որ եւ ոստիկանությունը եւ փրկարար ծառայությունը եւ միգրացիայի եւ անձնագրային ոլորտում մեր մատուցած ծառայությունները պիտի համապատասխանեն ժամանակակից լավագույն չափանիշներին։ Իհարկե մենք դա մի քայլով, մի գործողությամբ չենք անի, բայց իհարկե համոզված եմ, որ մենք այս նպատակին կհասցնենք, որովհետև կարծում եմ կառավարության վճռականությունն է նաև ցույց դրվում սրանով բարեփոխումների ուղեկիցը շարունակելու, եւ ըստ էության ես կարեւոր եմ համարում նաեւ, որ ներքին գործերի նախարարության ձևավորման գործում շատ կարևոր ներդրում է ունեցել նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, ոստիկանությունը եւ արտահայտության նախարարությունը շատ սերտ համագործակցել են իրար հետ, իհարկե նաև փոխվարչապետն է համակարգել իմ մասնակցությամբ, տեղի են ունեցել բազմաթիվ քննարկումներ եւ դեռ բազմաթիվ քննարկումներ էլ տեղի կունենան, որովհետեւ այնպես չի, որ ամեն ինչ մինչև վերջին դետալը մտածված եւ որոշված է, նախարարությունը ինքը արդեն առաջարկներով հանդես կգա եւ քաղաքականությունները կմշակվեն։ Ուզում եմ ընդգծել, որ ես նաեւ խնդիր եմ առաջադրել, որ օր առաջ մեկնարկի ոստիկանության եւ փրկարար ծառայողների կամավոր ատեստավորման գործընթացը, որը ունի երկու այսպիսի կարևոր ուղղություն. առաջինը աշխատավարձերի առնվազն կրկնապատկումը եւ երկրորդը նոր որակական ստանդարտների եւ նոր որակի ծառայության ակնկալիքը հանրության կողմից եւ մեր բոլորի եւ իհարկե նաեւ ոստիկանության եւ ներքին գործերի նախարարության կողմից։ Եվ ես էլի ուզում եմ ընդգծել, որ իմ համոզմամբ մենք աշխատավարձերի բարձրացման քաղաքականությունը պիտի պարտադիր կերպով զուգորդենք որակական նոր պահանջների եւ նոր ստանդարտների քաղաքականությամբ, որպեսզի հանրային միջոցների ծախսումը լինի մաքսիմալ արդյունավետ։ Սա իհարկե ճանապարհի սկիզբն է եւ մենք հույս ունենք, որ 23 թվականի ընթացքում գոնե ապրիլ-մայիսից արդեն կլինեն առաջին ատեստավորման արդյունքները, երբ առաջին աշխատողները ատեստավորված արդեն կստանան մեր կողմից խոստացված եւ իրենց կողմից վաստակած աշխատավարձը։ Այսքանը, եթե հարցեր, դիտարկումներ, նկատառումներ կան, համեցեք։ Չկան, ըստ այլեմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 29 Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի մայիսի 27-ի համար 568-ն որոշման մեջ լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան։ Խնդրեմ, Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Վերջին տարիներին կառավարությունը իրականացրել է մի շարք միջոցառումներ, որոնք կոչված են բարելավելու Հայաստանում ժողովրդագրական իրավիճակը, եւ անպտղության հաղթահարման ծրագիրը դրանցից մեկն էր։ Ծրագիրը մեկնարկել է 2020 թվականին եւ իր ուրախություն կարող եմ ասել, որ արդեն 251 երեխա ունենք ծնված այս ծրագրի շրջանակներում։
Ծրագիրը ընդգրկում էր համեմատաբար փոքր շահառուների խումբ, առաջնահերթությունը իհարկե տալով մեր զինծառայողներին, զոհված զինծառայողների ընտանիքներին, սահմանամերձ բնակավայրերում ապրող քաղաքացիներին, բայց այս նախագծով առաջարկում ենք, որ այսուհետ ծրագիրը բաց լինի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար, անկախ բնակության վայրից, սոցիալական կարգավիճակից, ամուսնական կարգավիճակից եւ այլնից։ Կարծում ենք, որ այս ծրագիրը շատ սպասված է, որովհետև բավական նաև դիմումներ ունենք, որոնք որ այս պահին հերթագրել ենք եւ ծրագրի ընդլայնման շրջանակներում կկարողանանք նաև բավարարել մեր քաղաքացիների պահանջարկը եւ իհարկե ուղված կլինի ինչ որ առումով նաև անպտղության հաղթահարմանը։ Ասեմ, որ 2021 թվականին իրականացվել է լայնածավալ հետազոտություն Հայաստանում անպտղության ցուցանիշների վերաբերյալ եւ ի ուրախություն մեզ մենք ունենք առաջնային անպտղության որոշակի ցուցանիշների բարելավում, ինչը կապված է թե առողջապահական ծառայությունների հասանելիության բարձրացման, թե առողջական գրագիտության իրազեկվածության բարձրացման հետ, բայց ինչպես եվրոպական շատ երկրներում, Հայաստանում ևս երկրորդային անպտղության ցուցանիշների որոշակի աճ կա։ Եվ նաև թիրախային կերպով այս խնդիրը ևս հասցեագրելու համար նախագծով առաջարկել ենք նաև սահմանամերձ բնակավայրերում ապրող զույգերի համար, ովքեր ունեն 1 բալիկ, հնարավորություն տալ նաև դառնալ այս ծրագրի շահառու և վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների շնորհիվ ևս երեխա ունենալ, այսքանը խնդրում ենք հաստատել։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, եթե կարծ ձևակերպենք այս որոշման իմաստը, խնդիրը հետևյալն է, որ գիտեք, որ շատ կանայք կամ զույգեր անպտղություն ունեն ցավոք սրտի եւ այս որոշմամբ մենք բացարձակապես բոլորին պետական բյուջեի ֆինանսավորմամբ ապահովում ենք այն նոր տեխնոլոգիաների կիրառմամբ արհեստական բեղմնավորումը, որպեսզի այդ ընտանիքներում երեխաներ ծնվեն։ Ես դուք ասցիք սամանամերձ գյուղերում, շրջաններում երկրորդային ուրիշ տեղերում երկրորդայինի պարագայում մենք չենք ապահովելու դա։ Պարոն վարչապետ, մեկնարկում ենք նորից նույն տրամաբանությամբ եւ հաջորդիվ նորից կավելացնենք, կընդգրկենք ողջ ուրեմն Հայաստանի Հանրապետությունը, ուղղակի պետք է ավելի ստատիստիկ եւ այլ ընտվյալների եւ կարիք ունեցողների բազան ունենանք։ Այսինքն, այս պահին մենք առաջնային, այսինքն այն դեպքում, երբ երեխա ոչ մի երեխա չունի, շահառուն կամ շահառունները ոչ մի երեխա չունի, մենք ամբողջը պետական պատվերով իրականացնում ենք, ընդ որում մենք տարբեր միջոցներ ենք կիրառում, նախ բուժում, պետական պատվերով բուժում ենք իրականացնում անպտղության, հետագայում արդեն արհեստական սաղմնավորման տեխնոլոգիաներ են կիրառում ըստ անհրաժեշտության, ճիշտ ենք հասկանում։ Այո, սրանով մենք ամբողջական սպեկտրը տրամադրում ենք եւ պետք է ասեմ, որ սա մեր ընդհանուր միջոցառումների մի հատվածն է, պարոն վարչապետ, մենք անդրադառնում ենք նաեւ ընդհանուր վերարտադրողական առողջությանը մեր պետական պատվերի շրջանակներում եւ այլ ծառայություններ ևս ընդլայնում ենք։ Պետք է ասեմ, որ վերջին տարիներին նաեւ դեռահասների առողջության բարելավման մի շարք միջոցառումներ ենք ներդրել, սա ևս շատ կարևոր է եւ պետք է ընդգծեմ, որ մեր առողջ ապրելակերպին ուղված քաղաքականությունը ևս հենց թիրախավորում է մեր վերարտադրողական առողջությունը, որտեղ եթե մենք ունենք սպորտով զբաղվող վնասակար սովորություններից զերծ երեխաներ եւ դեռահասներ, ապա հետագայում խնդիրներ չենք ունենալ նաեւ վերարտադրողական առողջության։ Եվ սա այն թանկարժեք բարձր տեխնոլոգիաներ ներառող ծառայությունների շրջանակն է, որը այսուհետ ևս հասանելի կլինի բոլոր քաղաքացիներին։ Ընդ որում այո, հիմնական պատճառը, որ շատ մարդիկ չեն կարողանում իրենց թույլ տալ օգտվել այս ծառայություններից, հենց ծառայությունների թանկարժեք լինելն էր եւ սրանով ըստ էության այս խնդիրը լուծվում է, բայց հարգելի գործընկերներ, ուզում եմ ասել նաեւ, որ այս որոշումը քննարկելիս նաև որոշակի էթիկական բնույթի հարցերի ենք բախվել, ընդրամբանությամբ, երբ որ մենք ասում ենք ֆինանսավորում ենք բոլորին,
Ima ենթադրվում է եւ մենք կարող ենք ունենալ որոշակի իրավիճակներ եւ այդ իրավիճակներում կողմնորոշվելու անհրաժեշտություն։ Ինչ իրավիճակի մասին է խոսքը։ Հասկանալի է, որ ընկալմամբ առաջին հայացքից մենք շահառու համարում ենք այն ընտանիքներին, զույգերին ամուսնացած կամ քաղաքացիական ամուսնության մեջ գտնվող, ովքեր ընտանիք են ձևավորել։ Սա պարզ է եւ ակնհայտ իրավիճակ է, իսկ եթե այս ծրագրի համար դիմում է որևէ կին, որը ամուսնացած չէ, արդյոք ինչպիսին պետք է լինի մեր վերաբերմունքը, արդյոք մենք պետք է ասենք, որ գիտեք ինչ, գնացեք ամուսնացեք, հետո եկեք այս ծրագրին դիմեք։ Հարց իրականում իրոք էթիկական կողմեր ունի, եւ այստեղ մենք գալիս ենք, բախվում ենք հետեւյալ խնդրին. Իսկ եթե այդ կինը օրինակ ամուսնալուծվել է հենց այդ պատճառով, ենթադրենք ամուսնալուծվել է այն պատճառով, որ անպատրություն է ընտանիքում արձանագրվել, արդյոք այդ պարագայում մենք պետք է մերժենք, մեր կարծիքով, որ չի կարելի մերժել, եւ առավել եւս հաջորդ խնդիրը, եթե որևէ մեկը ընդհանրապես ամուսնացած չի եղել եւ ուզում է այդ տեխնոլոգիաներից, այդ ծառայություններից օգտվել, արդյոք մենք նրանց պետք է մերժենք։ Այստեղ էլ էլի հարցածակում եւ գալիս ենք, բախվում ենք մի իրավիճակի, իսկ արդյոք որևէ մեկը, եթե ամուսնացած չէ, դիմում է, ասենք օրինակ, մանկաբարձական կամ համապատասխան հղիության դեպքում պետական ծառայություններից, որը նույնպես պետպատվերով է ամբողջությամբ, արդյոք մենք նրան մերժում ենք այդ պարագայում, բնականաբար չենք մերժում եւ տրամաբանական էլ չէ լինի մերժել, հետեւաբար այս ծրագրի շրջանակներում էլ անտրամաբանական կլիներ, եթե մենք այդպիսի արգելքներ կստեղծեինք, հետեւաբար մենք ծրագիրը ըստ էության գործարկում ենք, ինչպես ասեց նախարարը, ի շարունակություն նախկինում գոյություն ունեցած ծրագրերի, այսինքն ի տրամաբանությամբ նախկինում գոյություն ունեցած ծրագրերը գործել են, այս ծրագիրն էլ իր բովանդակությամբ պարզապես ավելանում է այդ ծրագրերին, եւ բնականաբար սա նաեւ մի քանի ուղղություն ունի եւ մի քանի ենթատեքստ ու նպատակ ունի։ Առաջին իհարկե անպատրություն ունեցող մարդկանց, մեր քաղաքացիներին աջակցելն է, որպեսզի նրանք պետական պատվերի շրջանակներում պետական բյուջեի ֆինանսավորմամբ բուժվեն եւ երեխա ունենալու հնարավորություն ունենան։ Իհարկե այդտեղ կան որոշակի ֆիլտրեր, որովհետեւ չի կարող պետությունը անընդհատ անհաջող, ցավոք սրտի անհաջող փորձեր ֆինանսավորել, այդտեղ որոշակի սահմանաչափեր են դրված, որից հետո ցավով պիտի արձանագրենք, որ այդ բուժումը չի ստացվում եւ այլն, բայց կարծում եմ, որ կարեւոր է ընդհանուր առմամբ նաեւ ժողովրդական վիճակի բարելավման առումով եւ ըստ էության բոլոր մեխանիզմները մինչեւ այս պահը արդեն իսկ հանրապետությունում գործում են, տարբերությունն այն է, որ մինչև հիմա քաղաքացիները իրենք պիտի վճարեն, բացի որոշակի սոցիալական խմբերից, իսկ սրանից հետո պետությունը, կառավարությունը ինքը կվճարի այդ ծառայությունների համար։ Խնդրեմ, եթե լրացուցիչ հարցեր, դիտարկումներ կան, համեցեք, չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, 2022 թվականի ընթացքում մի շատ կարևոր բարեփոխում է գործարկվել մտել ուժի մեջ, եւ ես ուզում եմ հիմա խոսենք այդ մասին, մանավանդ որ 2023 թվականը նույնպես շատ վճռորոշ նշանակություն է ունենալու այդ բարեփոխման համար, խոսքը էլեկտրաէներգիայի շուկայի ազատականացման մասին է։ Պարոն Բաղրամյան, կխնդրեի կարճ ներկայացնել էությունը հարցի, որից հետո հարցպատասխանի միջոցով ավելի կպարզաբանենք, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ինչպես նշեցիք, դեռևս 18 թվականից մեկնարկել էին էլեկտրաէներգետիկական շուկայի բարեփոխումները, եւ դրա մեջ էական ամենամեծ բարեփոխումը շուկայի ազատականացման խնդիրն էր, որը էլեկտրաէներգետիկայի մեծածախ շուկայում էլեկտրաէներգիայի
վաճառքի էլեկտրոնային հարթակ ենք ստեղծել մեր միջազգային խորհրդատուների աջակցությամբ, որը 22 թվականից արդեն մեկնարկեց այդ հարթակը շուկայի որոշ սեգմենտների սահմանափակմամբ եւ քանի որ պահանջում էր մասնագետների բավական էական բարեփոխումներ էին եւ մասնագետների վերապատրաստում էր պահանջում, այս մեկ տարվա ընթացքում կարելի ասել արդեն ավարտին հասցրեցինք այս բարեփոխումների առաջի փուլը եւ 23 թվականի փետրվարի 1-ից շուկան լիարժեք իր սեգմենտներով կաշխատի։ Ինչն է հիմնական էությունը, հիմնական կոնցեպտը դա մենաշնորից մրցակցության փոխարինումն է։ Առաջի հերթին սպարողին հնարավորություն է ընձեռվելու ինքնուրույն ընտրելու իր մատակարարին, այսինքն սպարողը հնարավորություն ունի ընտրել մատակարար, որը պայմանագրային հիմունքներով իրեն էլեկտրաէներգիա կմատակարարի։ Կոմերցիոն սպարողների դեպքում հնարավորություն է ստեղծել նույնիսկ ինքնուրույն հանդես գալ շուկայի մեծածախ սեգմենտում եւ անմիջապես արտադրողից էլեկտրաէներգիա գնել, եւ մյուս հնարավորությունը շարունակել մնալ Հայաստանի էլեկտրական ցանցերի սպարող կարգավորվող գներով։ Հաջորդ լուրջ առաջընթացը դա ամբողջ պլանավորումը եւ հաշվառումը արդեն իրականացնելու է ժամային մակարդակով, որը էականորեն ճշտ էականորեն կավելացնի նվաշեղումները, այսինքն նվազագույնի կհասցնի, եւ դա կենթադրի նաեւ համապատասխան պատասխանատվություն արտադրողների եւ սպարողների կողմից, քանի որ եթե սպարողը կանխատեսում էր մի էլեկտրաէներգիա, հետո այդ էլեկտրաէներգիան չէր սպառում կամ ավել էր սպառում, դա համակարգում առաջացնում էր էական շեղումներ, որը փոխհատուցվում էր մնացած բոլորի կողմից։ Այս հարցը հիմնականում կլուծվի նաև այդ ժամային ժամային հաշվառման անցնելու արդյունքում։ Դեպի Իրան եւ Վրաստան էլեկտրահորդման ենթակառուցվածքի մեծ գծերի թողունակության գործարկումից հետո, ինչպես նաեւ ԵԱՏՄ-ի ընդհանուր էներգետիկ շուկայի գործարկումից հետո, շուկայի ազատականացումը մեզ լայն հնարավորություններ է ստեղծելու միջզամանային առևտրի ընդլայնման համար։ Որոշակի թվեր ներկայացնեմ, պարոն վարչապետ, արդեն ունենք ստացած 12 մատակարարման լիցենզիա, որոնք ունեն իրենց սպառողները եւ այլևս կարգավորվող սակագներով չեն, նրանք պայմանագրային գներով մատուցում են էլեկտրաէներգիան այդ սպառողներին։ Ունենք 12 մեծածախ առևտրի լիցենզիա, սա եւս մի բարեփոխման հետևանք է, որ ընդհանուր շուկայի շրջանակներում Հայաստան էլեկտրաէներգիայի ներկրման եւ արտանումը այլևս չի լիցենզավորվում, եւ դրա արդյունքում էական ավելացել է էլեկտրաէներգիայի արտահանումը նաեւ։ Այդ օրինակ մեծածախ առևտրի լիցենզիա ունեցող ընկերությունները ինքնաբերաբար ստանում են այդ իրավունքը էլեկտրաէներգիա արտահանել եւ ներկրել ցանկացած պահի, եւ դա հնարություն է ստեղծել սեզոնային ժամային առումով օգտվել այդ հնարավորություններից եւ էլեկտրաէներգիայի արտահանում իրականացնել կամ ներկրում իրականացնել։ 23 թվականի փետրվարի 1-ից ազատ շուկայում արդեն կլինի մեր ընդհանուր սպառման շուրջ 20%-ը, 1.2 միլիարդ կիլովատժամ։ Չնայած այդ թիրախային ցուցանիշին, արդեն 22 թվականին իրենց հոժար կամքով, որտեւ շուկան նախատեսում է 2 պրոցես, դա խոշոր սպառողները, որոնք 1 միլիոն կիլովատժամից ավել են սպառում, եւ ամենաբարձր լարումը պետք է 23 թվականից մտներ շուկա, հետո 35 կիլովատ լարվում 24 թվականից, եւ 6-10 կիլովատ լարման սպառողները, որոնք 1 միլիոնից ավել սպառում ունեն, արտադրված պետք է մտնեն շուկա 25 թվականից։ Բայց արդեն իսկ այդ թիրախային ցուցանիշը, որ ունեին 23 թվականից, այդ 20%-ից շուրջ 16%-ը արդեն իսկ 22 թվականին մտել են շուկա, քանի որ այդ պարտադիր պահանջներին զուգահեռ գործում է, որ ցանկացած սպառող որ պահին ուզի, կարող է մտնել շուկա, եթե իր համար ավելի էժան գներով հնարավորություն կունենա էլեկտրաէներգիայի մատակարարում ապահովել։
Հաջորդ գլոբալ բարեփոխումը կուզեի նշել, դա ինքնավար էներգաարտադրողների վերաբերյալ բարեփոխումն է։ Ինքնավար էներգաարտադրողները դրանք տնային տնտեսություններին արևային պանելների միջոցով էլեկտրաէներգիայի փոխանակում իրականացնող սպառողներն են, այստեղ նույնպես լուրջ օրենսդրական բարեփոխումներ են տեղի ունեցել եւ ունենք շուրջ 12 անգամ քանակի աճ, այսինքն մենք 784 ինքնավար արտադրող ենք ունեցել 18 թվականին, այսօր նրանց թիվը կազմում է 9500, իսկ եթե մեգավատներով ասեմ, 91 մեգավատ, այսինքն տեղակայված զորությունն այսօր արդեն կազմում է 188 մեգավատ, այսինքն 188 մեգավատ մեր սպառողները իրենց սեփական արտադրություններն են տեղադրել եւ օգտվում են այդ հնարավորությունից փոխանակում անելու էլեկտրաէներգիայի։ Դա այդտեղ էական բարեփոխում է եղել, որ մենք հնարավորություն ենք ստեղծել օրենսդրական կազմելու ինքնավար խմբեր։ Ինքնավար խմբերը հնարավորություն են տվել, որ ցանկացած սպառող, նույնիսկ բազմաբնակարան շենքում գտնվող սպառողը, որը տեխնիկապես հնարավոր չի այդ պանելները տեղադրել, միանա որոշակի խմբի եւ օգտվի այդ հնարավորություններից։ Եթե հասկանա հարց։ Պարոն Բարոյան, քանի որ թեման կարևոր է, ես հիմա իմ ընկալումը նաեւ ձեր ասացի փորձեմ մեկնաբանել եւ բարձրաձայնել, եթե որևէ նրբության մեջ սխալվեմ, ընտրում եմ ուղեկ։ Էությունը հետեւյալն է, որ ցանկացած սպառող ըստ էության միայն խոշոր սպառողները, թե ցանկացած սպառող։ Ցանկացած սպառող միջև շուկայի ազատականացումն ինչ էր, բոլորը առանց բացառության ունեին հնարավորություն գնելու էլեկտրաէներգիա մի տեղից, դա Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերություններ։ Հիմա ցանկացած սպառող կարող է գնալ եւ պայմանավորվել ցանկացած արտադրողի հետ եւ այդ արտադրողից ստանալ էլեկտրաէներգիա։ Այստեղ կարևոր առանձնահատկությունը այն է, որ հեցի կողմից մատակարարվող էլեկտրաէներգիա սակագինը որոշում է հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովը։ Հիմա ցանկացած սուբյեկտ, օրինակ մեկը գործարան ունի, կարող է գնալ պայմանավորվել արտադրողի հետ եւ գինը արդեն այդտեղ հանրային ծառայությունների կարգավորման հանձնաժողովը որևէ դերակատարում չունի։ Ընդամենը այդ երկու սուբյեկտը իրար հետ պայմանավորվում են, թե ինչպես, ինչ գնով է սպառողը գնում էլեկտրաէներգիան։ Այստեղ կա նրբություն։ Հիմա այդ էլեկտրաէներգիան բա ո՞նց է այդ սպառողին հասնելու։ Ես, եթե ճիշտ եմ հիշում եւ հասկանում, մենք հեցի վրա դրել ենք պարտավորություն, որ ինքը պարտավոր է այդ գնված էլեկտրաէներգիան որոշակի սակագներով տեղափոխել եւ հասցնել, այսինքն ապավել խոչընդոտելու իրավունք չունի։ Ճիշտ եմ հասկանում ես բանը։ Այո, պարոն վարչապետ, էլեկտրաէներգիայի բաշխումը եւ էլեկտրաէներգիայի փոխադրումը, էլեկտրաէներգիայի փոխադրումը իրականացում է բարձրավորտ էլեկտրական ցանցերը, որը բացառիկ իրավունք է եւ ինքը մենաշնոր է, բնական մենաշնոր է։ Տեղ գործելու են կարգավորվող գներ եւ բոլորը նույնպես նաեւ բաշխման համակարգ, այսինքն Հայաստանի էլեկտրական ցանցերը առանձնացվել է լիցենզիաները, ունի բաշխման լիցենզիա, այսինքն բաշխման գործառույթը, քանի որ բնական մենաշնոր է, երկրորդ բաշխման ցանց կառուցելը տնտեսապես անտրամաբանական եւ անհիմն է, ինքը բաշխման ծառայության սակագները սահմանվելու են հանձնաժողովի կողմից եւ այդ բաշխման ծառայությունից բոլորը իրավունք ունեն օգտվելու, այսինքն Հայաստանի էլեկտրական ցանցերը չի կարող օտեղ ընտրել մեկին մատուցի այդ ծառայությունը, մյուսին ոչ։ Իսկ այդ տեղափոխման սակագինը ով է որոշում այս բառը։ Տեղափոխման սակագինը, քանի որ բնական մենաշնորա, որոշում է հանձնաժողովը, որպեսզի մրցակցային խնդիրներ չառաջացնեն, այո, որպեսզի հավասար պայմաններ լինեն։ Այս հարցն էլ պարզաբանեցինք, այսինքն ցանկացած ոք, ցանկացած սուբյեկտ կարող է ցանկացած սուբյեկտի հետ ցանկացած գին պայմանավորվել, այդ արդեն իրենց պայմանավորվածության խնդիրն է եւ էլեկտրաէներգիան ձեռք բերել։ Սա շատ կարևոր առանձնահատկություն է։ Այստեղ կա նաև մի կարևոր հարակից էֆեկտ, որն այդ հարակից էֆեկտը, եթե ես էլի ճիշտ եմ հիշում, նախկինում տեսեք, քանի որ էլեկտրաէներգիայի, էներգետիկայի մասին մեր օրենքով այնպես էր, որ
արտադրված էլեկտրոէներգիան ամբողջությամ պետք է ըստեյության պետությունը գներ կամ անպայման պետք է գնվեր, շատ դեպքերում էլեկտրոէներգիայի արտադրության համար տրվում էին որոշակի լիցենզիաներ, այդ թվում արևային պանելների համար, որոշակի որպեսզի պետությունը նաև հնարավորություն ունենա հաշվարկել թե և վերահսկել թե ինչը ինքը պիտի ձեռք բերի։ Եվ այդտեղ առաջանում էին նաև որոշակի խոչընդոտներ, որովհետև մեկ կարող էր այդ լիցենզիան ստանալ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, այս պահին էական չի, մյուսը չէր կարող։ Հիմա շուկայի ազատականացումը ստեղծել է հնարավորություն, ով ուզում է թող էլեկտրոէներգիա արտադրելու հզորություն հիմնադրի և շուկայում ազատորեն իր արտադրանքը վաճառի։ Էս էլ եմ ճիշտ հասկանում, պարոն Բաղրամյան։ Պարոն վարչապետ, լիցենզավորումը ամեն դեպքում մնում է, քանի որ այդտեղ մի շարք փաստաթղթեր անհրաժեշտ քաղաքաշինական, համայնքային, բայց ինչ էական փոփոխություն է տեղի ունեցել շուկայի մեկնարկով, որպեսզի ներգրավեին ներդրումներ նույն պանելների և արևային կայաների կառուցման համար, պետությունը օրենքի ուժով խոստանում էր, որ երաշխավորված կգնի 20 տարի այդ էլեկտրոէներգիա սահմանված գներով։ Այսօր արդեն շուկայի ազատականացումը օրենքում նաև փոփոխություն են կարել և այդ ռեսուրսը պետության սահմանափակ էր, այսինքն մենք երբ որ տալիս ենք նման երաշխիք և շատ ծավալի էլեկտրոէներգիա չենք կարող թույլ տալ, որպեսզի կառուցվի, հզորություն կառուցվի, քանի որ ռեսուրսները սահմանափակ են։ Այսօր օրենսդրական փոփոխություն արդյունքում հնարավորություն է ստեղծվել, որ եթե պետության երաշխիքից, այսինքն օրենքի տրվող երաշխիքից սուբյեկտը հրաժարվում է, ապա ինքը առանց սահմանափակման կարող է դիմել և ստանալ լիցենզիաներ։ Ընդ որում արդեն ունենք 4 նմանատիպ արևային կայաների լիցենզիաներ, որոնք հրաժարվել են էներգետիկայի մասին օրենքով տրվող 20 տարվա գնման երաշխիքից, այսինքն իրենք պատրաստ են կառուցել, ներդրում իրականացնել իրենց կայանները և միանալ շուկայի այդ էլեկտրոէներգիայի վաճառքի էլեկտրոնային հարթակին և ազատ շուկայում գտնել իրենց էլեկտրոէներգիայի պահանջարկը։ Այսինքն բարեփոխումը կանմասրան արտադրության լիցենզիան մնում է, բայց այդ երաշխիքը այլևս պետությունը չի տալիս իրենց գնման։ Այսինքն ըստ էության այո, արտադրական լիցենզիան տեխնիկական բնույթի լիցենզիաներ են, այսինքն շուկայում հարաբերությունները այլևս չի կարգավորում։ Այսինքն մենք հավաստիանում ենք, որ իրենք ներդրում են անում քաղաքաշինական նախագիծ եւ այլն եւ այլն։ Համապատասխան հող ունեն, համապատասխան կատեգորիայի փոխված հող եւ ընդամենը հետո հավաստիանում ենք, որ քաղաքաշինական նորմերին համապատասխան կառուցել են կայանը, բայց իրանց էլեկտրո, այսինքն իրանց բիզնեսի երաշխիք չենք տալիս, իրենք ազատ շուկայում իրենք են գտնում իրենց էլեկտրոէներգիայի վաճառքի գնորդներին։ Շատ լավ, հաջորդ կարևոր առանձնահատկությունը հետևյալն է, որ Հայաստանի ներսի սպառողները եւ Հայաստանում էլեկտրոէներգիա արտադրողները կարիք չունեն, այսինքն բարդություններ չունեն սահմանափակվելու Հայաստանի Հանրապետության շուկայից։ Մեկ կարող օրինակ իր սպառման համար ավելի հարմար պայմաններով էլեկտրոէներգիա ձեռք բերել արտերկրում և ներկրել այդ էլեկտրոէներգիան, տանել օրինակ իր գործարանը այդ էլեկտրոէներգիայի սպառել։ Եվ ընդհակառակը Հայաստանի Հանրապետությունում էլեկտրոէներգիա արտադրող ընկերությունները առանց լրացուցիչ լիցենզավորումների կամ թույլատվական փաստաթղթերի իրենք ուղղակի կարող են իրենց արտադրած էլեկտրոէներգիան վաճառել Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Էս էլ ենք ճիշտ եմ հասկացել, պարոն։ Այո, պարոն վարչապետ, էլեկտրոէներգիայի ներկրման և արտահանման լիցենզիան հանվել է, որը տալիս էր որոշակի խոչընդոտներ էր ստեղծում, օրինակ անհրաժեշտ էր հարևան երկիր արտանել էլեկտրոէներգիա, օրինակ հենց հաջորդ օրվանից, մինչև դիմում էին լիցենզիայի, մինչև անպատասխան փաստաթղթեր բերում էին, մինչև մենք նիստով կասնում ենք և տալիս էինք իրավունք, օրինակ արտահանում իրականացնելու համար, կարող գործարքը չկայանար։ Այսօր կա որոշակի սպառողներ, կա սպառողի տեսակ, որակավորված սպառող, եթե ինքը ստանում է այդ կարգավիճակը, օրինակ գործարան, և ունի իր սեփական արտադրությունը կամ
traderi licența. Et licența nere vor în chiren cunen, arten ienți automat, itira un cătăvața electroenergie arta anelu, e nercrelu, uhaki un en alof. Areva ieri crum paimana ghirian, cât gorțac nirea ca nastume. Eu vă zmină puțin, e treiești și tem hascanum, ca naiv nor institut, vor ca rogă, în urmă că electroenergia arta adrele, vinca ciuzen al drava, cearcov zbavel, ca rogă nespe sa sa zeva vorel, Încheruțiunile vor ierenc hens arta druțeam ce în zbavom, bați ierenc zbavați în electroenergie, iar cuvai broker nere în espes asați electroenergie. Neiev, hajort harță vor carțume, le rați susici parza bamman caric unii, sparogneri, hamber, zeva vorelu, et institută, da, inșpese așcatum, e te carele, sra masin, megher cu le rați susici parza bamman tăvec. Ինքնավարին ա վերաբերում, պարոն վարչապետ, սպառողների խմբերը, այսինքն ներեք ինքնավարը այն մասնավոր մարդիկ են, որոնք իրենց օրինակ տանիքներում եւ այլն այգիներում տեղադրել են արևային օրինակ պանելներ եւ էլեկտրաէներգիա են արտադրում։ Հիմա այս օրենսդրական փոփոխությունը իրենց համար ինչ նոր հնարավորություն է բացում։ Այո, ինքնավարները դրանք են, որոնք իրենց տանիքում դրեղել են պանելները, եւ կարող են նաեւ լինել իրավաբանական անձինք, որոնք իրենց գործարանների տանիքներին կամ որոշակի տարածքներում դրել են այդ պանելները, ինչ կար մինչեւ բարեփոխումը։ Ինքնավարի էությունը նրանում է, որ ինքը օրինակ կայանը, որը տեղադրել է, արտադրում է արևային, ամառային շոկ եւ արևային ժամերին մեծ արտադրություն է ապահովում, որ ինքը այդ սպառումը չունի, այստեղ Հայաստան էլեկտրական ցանցերը իր համար ոնց որ ակումուլատորի դեր էր խաղում, էլեկտրաէներգիան գնում էր դեպի Հայաստան էլեկտրական ցանցեր, հաջորդ ժամերին, երբ որ ինքը արդեն ավելի շատ սպառում ուներ, քան իր կայանը կարող է արտադրել, այդ էլեկտրաէներգիան ոնց որ մատակարարում էր, այսինքն համապատասխան ռևերսային հաշվիչ է տեղադրած եւ էլեկտրաէներգիայի փոխանակում էր իրականացում։ Հիմա այդ շրջանակը ավելի լայնացվել է եւ ինքնավար արտադրողը, օրինակ իրեն առանձնատան գլխին կառուցած կամ օրինակ ունենք դպրոց, որը ունի իր գլխին տանիքին կառուցված արևային պանելներ, մենք կարող ենք խմբերի միջոցով մեկ այլ դպրոց օրինակ խմբում ներառել եւ այդ երկու արևային կայանի արտադրությունը եւ իրենց սպառումը, երկուսի սպառումը միանգամից կիրականացվի այդ փոխանակումը։ Իսկ ինչով է դա ձեռնտու, ես հասկացա, ենթադրենք ասենք 50 մասնավոր անձ, որոնք էլեկտրաէներգիայի արտադրության ոլորտում պրոֆեսիոնալ չեն, բայց ունեն տեղադրված կայաններ, կարող են ձևավորել խումբ, հա, բայց այդ հասկացանք, բայց իրանց դրանից ինչ իրանց, ինչ են շահում իրանք դրանից։ Անի դրանից շահում են խմբում ներառվող սպառողները, օրինակ իրանք կարող են ներառել բազմամբնակարան շենքի որևէ մի սպառ, օրինակ իրենց այգում կառուցել են իրանց այգի տնակի վրա, որտեղ առանձնապես մեծ սպառում էլ չունեն, կառուցել են այդ արևային կայանը, իրանք արտադրում են այս կետում եւ այդ նույն կետում պետք է սպառում ապահովեին առաջ, հիմա մի կետում կարող են արտադրել եւ սպառումն ապահովել մի քանի կետերում, այս հնարավորությունն է տալիս, այսինքն ինքը այսինքն ենթադրենք Վանում Արագածոտնի մարզի իր այսպես ասած ամառանոցում արտադրումա, բայց կարաստանա Երևանի, ասենք նորքի զանգվածի իր բնակարանում։ Այո, փոխանակում անի բնակարանի էլեկտրաէներգիա։ Եվ այդ խմբերը միջև 1050 կիլովատ հզորությամբ կարող են խմբեր ձևավորել։ Իսկ մենք ինչ ենք անում, որ մարդիկ ավելի իրազեկված մասնավորները, անհատները կարող են, չէ՞, այդպիսի խմբեր ձևավորել։ Այո, ցանկացած անհատ այդտեղ նույնիսկ կարող է այդ արտադրող կայանը որևիցե կապ չունենալ իր հետ, խմբի ներսում նույնպես որևիցե հարաբերություն մենք չենք կարգավորում, եւ նույնիսկ այդ ինքնավար արտադրողը կարող է մի քան ինքնավարի այդ խումբ կազմել, միջով 1050 արտադրություն ունենալ։ Սրա համար ինչ պետք է անենք, ենթադրենք 10 հարևան կան կամ բարեկամ կան, ուզում են այդ խումբը ձևավորեն, ինչ պետք է։ Ընդամենը դիմում են գրում Հայաստան էլեկտրական ցանցերին, խմբի ղեկավարն ընտրում, եթե իրանք նույն արտադրողը եւ նույն սպառողը չի։ Այո։
Ինքը ընդամենը խմբի ղեկավար անդրում, խմբի ղեկավարը դիմում է գրում Հայաստան էլեկտրական ցանցերին եւ այդ բնակարան տարբեր սպառողների, որոնք խմբում ընդգրկում են, բնակարանների հաշվիչները ներառվում են իր այդ պայմանագրի մեջ փոխանակումը տեղի ունենում։ Պարոն Վաղրամյան, ուզում եմ հասկանալ, դրա հիմնական իմաստը մի տեղում արտադրել, ուրիշ տեղում սպառելն է, հա։ Այսինքն ենթադրենք ինչպես ասեցի, Արագածոտնի մարզում ունի տուն, ամառանոց, սեզոնով այնտեղ ապրում, ենթադրենք ձմեռը գալիս է Երևան ապրում, կամ հակառակը, ինքը այդ խմբերով բաշխում է իր արտադրած էներգիան, լուծում է իր արտադրած էլեկտրական էներգիան իրեն անհրաժեշտ վայրում ստանալու խնդիրը։ Հիմա մարդը, ենթադրենք, հիմա սոցիալական ցանցերի դարը, ինչ որ մեկը կարա սոցիալական ցանցում օրինակ գրառում անի, որ ունեմ, չգիտեմ, այսքան բան արտադրությամբ կայան, պանելներ, հիմա ուզում եմ ձևավորեմ, առաջարկում եմ եկեք խումբ ձևավորենք ժողովուրդ, ու ենթադրենք ինչ որ մարդիկ էլ գրեն, համաձայնենք, իրանք խումբը ձևավորեն, գան դիմումը գրեն, դիմում գրելուց հետո մեծ խոչընդոտներ, ընթացակարգերը բարդ չեն, հա, ընդհանրապես ընթացակարգը գրեթե գոյություն չունի, մեկ դիմումը գրում է, խմբի մասնակիցների համաձայնությունը ներկայացնում է, իրենց հաշվիչները ավտոմատ միացվում են այդ խմբին եւ այդ հաշվիչները միանգամից փոխանակում են, իրականացնում այդ արտադրողը տեխնիկական հարցով է լուծում, այդտեղ տեխնիկական հարց, Հայաստան էլեկտրական ցանցերը այդ ամբողջ, այսինքն մի կետում ինքը տեսնում է արտադրություն 100 միավոր եւ օրինակ 10 ուրիշ կետում 100 միավոր տալիս, 10 կետում սպառումներ է տեսնում, որոնք այդ իհարկե եթե արտադրությունն է սպառման կետերը չեն համընկնում, բաշխման ծառայության վճարը ընդամենը վերցնում, այն որ բոլորի համար հավասար գործում է, այսինքն ինքը մի կետում տեսնում է 100 միավորի արտադրություն, հաջորդ այդ 10 կետից ինքը միանգամից նայում է սպառումները, եթե արտադրությունը գերազանցում է, ապա այդ էլեկտրաէներգիան պահպանվում է հաջորդ ամիսներին մինուս անելու համար, եթե էլեկտրաէներգիայի սպառումն ավելի շատ է եղել, քան արտադրությունը, ապա արտադրությունը հանվում է սպառումից, տարբերությունը նոր վճարվում է։ Շատ լավ, եւս մի հարց, որը կարծում եմ պարզաբանման կարիք ունի, ժամային սպառումը, որը ըստ էության նոր հասկացություն է մեր ամեն դեպս հրապարակային խոսույթում, դա ինչ նշանակում։ Առաջ բոլոր կանխատեսումներն իրականացվում էին ամսական կտրվածքով եւ տարվա բալանս էինք տալիս ամեն տարվա ամիսների համար, յուրաքանչյուր սպառող տալիս էր, որ ես մեկ ամսում սպառեմ, խոսքը վերաբերում է շուկա դուրս եկած սպառողներին, որոնք շարունակում են մնալ Հայաստան էլեկտրական ցանցերի տակ կարգավորվող գներով, այս հատվածում սպառումը ընդհանուր Հայաստան էլեկտրական ցանցերի համար է ժամային, բայց իր սպառումը, իր ներքո գտնվող սպառողները դա չեն զգալու, բայց այն սպառողը, որը դուրս է գալիս ազատ շուկա, ինքը արդեն առևտուրը իրականացնում է ժամի կտրվածքով, քանի որ մենք շուկայի, ազատ շուկայում ունենք տարբեր սեգմենտներ, կա օրինակ օր առաջ առևտուր, ինքը կարող է իր տալիս է մի ամսվա իր ժամական սպառումը, որ ինչքան է ուզում առնել շուկայում, հետո ինքը մեկ, այսինքն ժամական նշանակում է այս ժամից այս ժամը այսքան է պետք, այս ժամը ամեն ժամվա համար, այո, տալիս է, թե ինքը ժամ 1-ից 2-ին ձեզ քան էլեկտրաէներգիա պետք, 2-ից 3-ը եւ այլն, ու կա շուկայի սեգմենտ, որ ինքը կարող է հաջորդ օրվա համար առևտուր անել այդ օր առաջ շուկայում, այսինքն օրինակ սպառողներ կան, որ առել են էլեկտրաէներգիա, ունեն ավելցուկ, կամ արտադրողներ կան, որոնք նախատեսել էին մի արտադրանք, բայց ունեն ավելցուկ, իրանք մտնում են օր առաջ շուկայում այլ գներով, ոչ կարգավորվող գներով, ազատ շուկայում անում են իրենց առաջարկը, սպառողներն անում են իրենց առաջարկը, արտադրողներն ունենում են իրենց առաջարկը, սովորական տնտեսական առաջարկ պահանջարկի կորը, որտեղ հատվում է, ձևավորվում է գինը օր առաջ շուկայում։ Հիմա եւ ես ճիշտ հասկացա, որ շուկայի 20%-ը մենք պլանավորել էինք ազատ շուկայում լինի ավելի ուշ, բայց ավելի շուտ ենք մենք այդ ցուցանիշին ասում, սա նշանակում է տարվա վերջին էլի շատ ավելի մեծ ցուցանիշ կունենանք, քան ի սկզբանե սպասում էինք, հա։
20% da în hoșor arta, hoșor sparogner nein, drag 110 kilovolti mer hoșor sparogner nein, voronk partavorein, e 1 milion kilovatits aver sparog, nu grete bolor 110 kilovolti sparognere, 1 milion kilovat jamits aver sparog unen, tarekan drag partavorein. 23 թվականի փետրվարի 1-ից դուրս գա շուկա, բայց մենք 22 թվականի արդյունքներով արդեն շուրջ 14-15% ունենք դուրս եկած, այսինքն իրենք չեն սпасել այդ պարտադիր պայմանին, արդեն իսկ տեսնելով շուկա, իրենք ձեռնտու ավելի հարաբերական առավելությունները տեսնելով դուրս են եկել արդեն. Շատ լավ, ինչ վերաբերվում է գներին, մենք գների մասին տեղեկություն ինչքան հասկանում եմ չունենք, որովհետև կոմերցիոն գաղտնիք է, դա արդեն իրենց տնտեսավարման ընդհանուր շրջանառությունների մեջ կերևա հարկային պարտավորությունների կատարման, թե ինչա կատարվում այդ ոլորտում։ Շատ լավ, խնդրեմ հարցեր, եթե ունեք, համեցեք, պարոն Սինանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարող եմ բաց թողեցի, բայց ինչ իրավասություն կամ մեխանիզմները վերապահում պետությունը կանխելու համար խոշոր արտադրող վաճառողների սինդիկատային համաձայնության գալու եւ արդար շուկական գնից բարձր գնով էլեկտրոէներգիան վաճառելու դեմ? Երաշխիքը արդեն ոչ մեկ չի ստիպում, որ գնան իրանցից վերցնեն, որովհետեւ այն կարգավորող էլեկտրոէներգիան միշտ էլ կա, այսինքն այն էլեկտրոէներգիան, որ մենք ունենք հիմա, այդ էլեկտրոէներգիան հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով ինքը գինը կարգավորում դնում է։ Եթե որ ենթադրվում է, որ եթե մեկը գնումա շուկայից է ձեռք բերում, այդ նշանակում ավելի էժան է ձեռք բերում, հակառակ դեպքում ինչ դրամաբանություն կա, որ ով կհրաժարվի ավելի էժան էլեկտրոէներգիայից, գնա ավելի թանկը այստեղ, բայց ես ուզում եմ ընդհանուր կոնտեքստի մեջ ևս մի կարևոր քաղաքական հանգամանք կա տնտեսական քաղաքականության մասով։ Մենք խոսում ենք անթատ արտադրողականության բարձրացման մասին, ինչ որ պարոն Բաղրամյանը ասեց, ժամային գրաֆիկները, որ պլանավորում է թե ամեն ժամ ինչ դա, հենց ինքնին արտադրողականության բարձրացման շատ կարևոր մի երևույթ ու դրսևորում է, որովհետև այդ ժամային պլանավորումը արդեն ինչու՞մ է էությունը, որ արտադրողը սպառողը արտադրողի համար կանխատեսելի է լինում, եւ արտադրողը իր հաշվարկի մեջ, այսպես ասած, չնախատեսված ծախսերը, վայրի վերումները ավելի քիչ են, ավելի կանխատեսելի դաշտ է մտնում, եւ այդտեղ է, որ գնի, այսպես ասած, լուֆտի հնարավորություն են ստանում, իհարկե այլ պատճառներ էլ կարող են լինել։ Եվ էլեկտրոէներգիա արտադրողներն են դառնում ավելի արդյունավետ, եւ էլեկտրոէներգիա սպառողներն են դառնում արդյունավետ։ Իսկ շուկայում այդ կորտելային համաձայնության հնարավորությունը չկա, որովհետեւ արդեն ազատականացումից առաջ այն էլեկտրոէներգիան, որ կար, շարունակում է գոյություն ունենալ եւ շարունակելու է գոյություն ունենալ, և ով մտածում է, որ այնտեղից ավելի, որ կարող է իր դեմ ինչ որ կարտելային համաձայնությունը լինի, կարող է վերադառնալ և չէ՞ պարոն Բաղրամյան, ճիշտ եմ, չէ՞ հասկանում, այդ թվում արտադրողները, նկատի ունեմ գործարանները և այլն, կարող են սպառողը կարճ ասած կարող է ինքը ընտրել թե ումից է առնում, ավելին ինքը հասցե արդեն, կարա գնա ենթադրենք որտեղից, ինչ որ միտեղից ավելի ուրիշ երկրից ավելի էժան էլեկտրոէներգիա, եթե կարող է գտնել, կարող է գնալ եւ այնտեղից ներկրել Հայաստանի Հանրապետություն։ Էլ չեմ ասում, որ արտահանման մի նոր բանա, նոր լրացուցիչ սեգմենտա բացվում, որ ժամանակակից աշխարհում ընդհանրապես էներգետիկան, էներգետիկա, էլեկտրոէներգիա արտադրությունը արդյունաբերության կարևոր ճյուղ է։ Համեցեք, պարոն Պապիկյան։ Պարոն վարչապետ, իմ հարցը հետևյալն է, քանի դեռ խոսքը վերաբերում էր մեծածախ շուկայի ազատականացմանը, պետության համար կառավարելի էր ամեն ինչ նրանով, որ արևային էներգիան, քանի որ օրվա որոշակի ժամերի է արտադրվում, ապա գիշերային ժամերի բալանսը ապահովելու համար մենք ունենք նաև այլ արտադրություններ, որ կարգավորում էր։ Հիմա, երբ արդեն կարող են խմբեր առաջանալ և մտնել մանրածախ շուկա, արդյոք մենք բալանսի խնդիր չենք ունենում, պարոն Բաղրամյան։ Պարոն Պապիկյան, ճիշտ եք նկատում, դրա համար ինքը խմբի քանակը սահմանափակված է մինչև 1 մեգավատ հզորությամբ, քանի որ ինքը այդ բարեփոխումն ավելի շատ ուղղված է տնային տնտեսություններին, փոքր սպառողներին, որպեսզի բազմաբնակարան շենքերի սպառողները նույնպես կարողանան օգտվել այդ
ինքնավար այդ արևային կաների տրված էֆեկտներից, այդ խմբերի ձևավորումը հզորությամբ սահմանափակված է, այսինքն 1050 կիլովատ է դրված, համակարգային առումով դա դեռևս քննի չի առաջացնի մոտ ապագայում։ Եթե հանկարծ այդպիսի պոտենցիալ երևա, բոլոր լծակները կան դա կարգավորելու, այսինքն մեծ հաշվով այդպիսի սպառնալիք չկա էլ։ Խնդրեմ այլ հարցեր, համեցեք բանկերով։ Ես ուղղակի ուզում եմ իսկ այդ կատվությամբ առաջի 11 ամիսների տվյալներով էլեկտրաէներգիայի արտադրությունը մոտավորապես 15%-ից ավել աճել է եւ արտահանումն է զգալի աճել, որը ցույց է տալիս, որ այս գործողությունը արդեն տվել է իր զգալի արդյունքը, ըստ նաեւ ենթադրվում է, որ արդյունքում այս շուկայի ազատականացման արդյունքում նաեւ մեր մշակող արդյունաբերության եւ այլ ընկերությունները եւս մրցակցային առավելություն կստանան, դուք գիտեք, նաեւ եւ նաեւ գյուղարտադրանք արտադրողները, օրինակ ջերմոցները, որոնք շատ բողոքում են նաեւ սովորաբար բարձր էներգիայի գներից, հիմա որոշակի առումով գների իջեցումը նաեւ թույլ կտա, որ մեր արտադրանքը դառնա ավելի մրցունակ, որը հենց զրասած տնտեսական երկրորդային էֆեկտների մեջ է մտնում։ Լավ, այլ համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Բաղրամյանը արդեն նշեց ուսումնական հաստատությունների մասին, մեր շատ դպրոցներ կիրառում են արևային պանելների տեղադրման այս պրակտիկան, եւ պիտի ընդգծեմ նաեւ այս ծրագրի նշանակությունը ու բարեփոխումների նշանակությունը պահպանման ծախսերի էֆեկտիվության բարձրացման տեսանկյունից, որը մեզ կոնկրետ այն ուսումնական հաստատությունների օրինակով, որոնք անցել են այս տիպի սպառմանը, ցույց է տալիս, որ մենք էապես ազդեցություն ենք ունենում դպրոցի պահպանման ծախսերում, եւ ավելին դա հնարավորություն է տալիս նաեւ օրինակ յուղական դպրոցներում հիմնել փոքրիկ ջերմոցներ, ինտենսիվ այգիներ, որոնք թե ուսումնական նշանակություն են ունենում եւ թե նաեւ հնարավորություն են տալիս սպասարկել դպրոցական սնունդ ծրագիրը, եւ սա նաեւ մեր ծրագրի բաղադրիչներից մեկն է, որ իրականացնում ենք, ու կուզեի ընդգծել այս բարեփոխումների նշանակությունը նաեւ մեր ծախսերի արդյունավետությունը բարձրացնելու տեսանկյունից, պահպանման կոմունալ այն ծախսերի մասով, որ պետք է անենք համակարգում։ Կարծում եմ արևային էներգիայի ամենահետաքրքրված շահառուն կրթական համակարգն է, որտեղ գիտեք, որ արևային էներգիայի ամենամեծ առանձնահատկությունն էնա, որ ինքը ցերեկը շատ արտադրում է, երեկոյան ժամերին քիչ է արտադրում, եւ ընդհանրապես երեկոյան ժամերին ավելի շատ էլեկտրաէներգիայի պահանջարկ, այլ դպրոցները այն պարագան են, որ ընդհակառակ իրանք ցերեկային ժամերին ավելի շատ է էլեկտրաէներգիա սովորաբար պետք, քան երեկոյան եւ գիշերային ժամերին, այնպես որ կարծում եմ, որ շատ լավ պրոցես է եւ պետք է խթանել, ամեն ինչ անենք, որ բոլոր դպրոցները ներգրավված լինեն, և իհարկե ֆինանսավորման մեջ էական, որովհետև ուզում եմ հիշեցնել, որ մենք հիմա աշակերտի թվով ենք ֆինանսավորում, և էլեկտրաէներգիայի սպառումը մտնում է այդ ֆինանսավորման չափի մեջ, հետևաբար եթե ավելի էժան, էլ չեմ ասում սեփական արտադրության էլեկտրաէներգիա արտադրվում է, էլեկտրաէներգիայի սակագնի չափով խնայողություն է գոյանում, որը կարելի է օգտագործել այլ նպատակների։ Համեցեք, պարոն Բաղրամյան։ Պարոն վարչապետ, տեղ մի բան ավելացնեմ նույն դպրոցների մասով, եթե օրինակ դպրոցը ունենում այդ արևային պանելները ունի տեղադրած և տարվա վերջում ունենում ավելցուկ, ինքը ստիպված ամենաեժան գնով չի կորում էլեկտրաէներգիան, վաճառում է Հայաստան էլեկտրական ցանցերին իր ավել արտադրածը, բայց շատ ավելի էֆեկտիվ կլինի, օրինակ այս նույն բարեփոխման շրջանակում, որ մեկ այլ սպառողի այդ ավելցուկը ոչ թե վաճառի Հայաստան էլեկտրական ցանցերին, օրինակ խումբ կազմի մեկ այլ դպրոցի հետ, օրինակ ընենց մարզում գտնվող դպրոցի, որ տնտեսապես օրինակ արևային օրերը քիչ են, նպատակարմար չի կայան կառուցել, եւ այդ երկու դպրոցների սպառումը միանգամից կհավասարացվի այդ արտադրության հետ, այսինքն ավելցուկը կմատակարարի մյուս դպրոցին այդ խմբին։ Իսկ ասենք ենթադրենք ամառային արձակուրդը, այդ ընթացքում ամենաշոգ շրջանը ամենաշատ էլեկտրաէներգիա արտադրում, այդ խմբի մեջ դպրոցները չեն կարող, ասենք օրինակ, համանքի այլ կոմերցիոն օբյեկտների հետ խմբեր կազմեն,
Եվ հետագայում ավելի շատ էլեկտրաէներգիա հետ ստան։ Սահմանափակում չկան, չէ՞, զուտ արդեն կառավարման մենեջմենտի հարցը, ով որտեղ ինչպես կարող է իրացնել։ Փաստորեն, եթե նույնիսկ ոչ այդպես, ամառային շրջանում, արձակուրդների շրջանում դպրոցները այդ վաճառքից եկամուտներ են գեներացնում հիմա փաստորեն։ Ակում են, վաճառքը տեղանում տարեկան, ինքը ամառը կարող է կուտակել իր էլեկտրաէներգիան։ Այսինքն ինքը տալիս է Հայաստան էլեկտրական ցանցերին, կուտակում է իր հաշիվների վրա, եւ ձմեռային ամիսներին կամ աշնանային ամիսներին սկսում է հիմնական պրոցեսը դասընթացների եւ սպառումը, այդ կուտակվածը սկսում է նվազեցվել։ Վերջնական այդ պլյուս մինուսն իրականացումը տարեկան արդյունքով։ Շատ լավ, համաձայն եմ Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես մեկ հարց եմ ուզում տալ եւ մեկ դիտարկում անել։ Հարցը պարոն Բաղրամյանին հետեւյալն է. Մենք այսօրվանից սկսած, կամ փետրվարի 1-ից սկսած, երբ որ ամբողջ համակարգը կսկսի գործել, ունենք այնպիսի հաշվառում, որ կարողանանք ժամանակ առ ժամանակ հաշվի առնելով այս ռեֆորմի շատ մեծ կարևորությունը, քանակական ցուցանիշներով խոսել, թե որքան առդուր է եղել այդ ինքնուրույն արտադրողների եւ իրենց սպառողների միջև, ինչ գներով, եւ դրանք համեմատած այն այսօրվա սակագների հետ, որոնք երաշխավորված են, որ այլապես կարող է մեկը դիմել եւ գներ, ինչ հնարավորություններ են առաջացրել, մեկ հարց։ Երկրորդը, եթե մենք ունենք այդպիսի հաշվառում նաեւ ինքնավար խմբերի միջեւ, որովհետեւ դուք կարծեք թե նշեցիք, որ մենք այդքան տեղեկություն չունենք, թե ինքնավար խմբի ներսում ինչպես են իրենք փոխհարաբերվում, այսինքն արտադրողը եւ սպառողը ինչպես են փոխհաշվարկներ իրականացնում, կա արդյոք հնարավորություն այդ մասով նույնպես ունենալ նման հաշվառում, որովհետև ճիշտ է, դուք ասում եք, որ խմբի ազդեցությունը մեծ համակարգի նկատմամբ մեծ չէ, որովհետև 1 մեգավատի շրջանակներում է սահմանափակվում շատ թեքիր, բայց եթե այդ խմբերը շատանան, կարող է իրենք մեծ տեսակարգ շիր ձեռք բերեն առաջիկայում, հաշվի առնելով այն առավելությունները, որ համակարգը ընձեռում է։ Եվ երրորդ, այդ հանրային օգուտները, որ մենք ունենանք առաջիկա ամիսների կտրվածքով կամ տարվա կտրվածքով, մենք պետք է համադրենք նաև այն ծախսերին, որ ենթադրաբար մի օր կարող է պետությունը ունենալ, որովհետև մենք երաշխավորված զորությունների վճարումներ ենք կատարելու այն արտադրողներին, որոնք համակարգում առկա են, եւ եթե այս ռեֆորմը շատ արդյունավետ լինի եւ այդ ինքնուրույն արտադրողները եւ սպառողները իրենք իրենց փոխհարաբերությունները ձևավորելով մեծ տեսակարգ շիվ ունեցան, մենք նույն հանրային միջոցներով պիտի սկսենք վճարել այդ զորությունների համար, որոնք որ գործնականում հնարավոր է այդ պահին սպառում չունենան։ Եվ մենք լավ կլինի, որ պարոն վարչապետ 6 ամիս, 1 տարի, 1.5 տարի, 2 տարի կտրվածքով այս թվերի հրապարակայնության միջոցով նաև նախ հաստատենք, որ մեր կողմից կայացված որոշումները այս ռեֆորմի տեսանկյունից ճիշտ ուղղությամբ են գնում, եւ հանրությանը հաշվետու լինենք այս առումով, եւ եթե տեսնենք, որ առաջանում են ռիսկեր, ինչ որ լրացուցիչ կարգավորումներ մտածենք, որոնք կարող են մեր հանրային ընդհանուր ռիսկերը կառավարել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Ամբողջ հաշվառումն իրականացվում է զուտ էլեկտրաէներգիա արտադրության սպառման մասով, ուղղակի խնդիրն այն է, որ թե ինչ օգուտներ են գեներացնում շուկա դուրս եկած սպառողները, քանի որ պայմանագրերը գրանցվում են, բայց գների մասը փակ է, այսինքն գաղտնի այդ ինֆորմացիան, իրանք արտադրողը կամ սպառողը կամ մատակարարը ինքնուրույն են պայմանավորվում, եւ այդ ինֆորմացիան մենք չենք տիրապետում, թե ինչ օգուտներ են քաղում։ Մենք կարող ենք ասել, օրինակ, ինչքան էլեկտրաէներգիա սպառվել շուկայում, ինչքան արտադրվել, բայց կոնկրետ սպառողը ինչ օգուտներ է ստացել, ինֆորմացիան մնում է գաղտնի իրանց միջև։ Ես կարծում եմ, որ մի բան էլ կարող ենք անել, պարոն վարչապետ, պարոն Բարեմյան, մտածենք այդ ուղղությամբ, գաղտնիությունը հարգելով այնպիսի չափորոշիչներ սահմանենք, որ մի ինչ-որ մի հարթակ կարող է լինել պրոֆեսիոնալ, որտեղ այդ գաղտնիությունը գաղտնիություն չի, մենք ցանկացած, եթե փակ է, այլ կերպ չի կարող վնասել այդ սուբյեկտի շահերը, միայն ագրեգացման նպատակով եւ հաշվառման նպատակով այդ տեղեկությունները հավաքագրելու մեխանիզմները այնուամենայնիվ ունենանք, որովհետեւ եթե մենք բոլորս հասկանում ենք, որ եթե այս համակարգը զարգացման մեջ իրեն դրսևորես, նշանակում է, որ ինքը շատ շահավետ է մասնակիցների համար, բայց շատ կարևոր է, որ հանրային տեսանկյունից մենք մեր իր օգուտները գնահատելու մեխանիզմներ ձևավորենք։ Գաղտնի են ենթադրաբար, որովհետև իրենք անհատական տվյալների են վերաբերում, առատային գաղտնիք են, բայց եթե մենք կարողանանք իրենց կոնսոլիդացնել եւ
agregatsvats hamakhmvats tver hraparakel drants vor meki shat chi venasvi khntsumem ditarken ete hnaravor lini espisi mi leratsich hashvetvakan hamakarkner dnenk vor apagayem karoganank khosel tverov shnorhakumem makro tverov karoganank aiskan voch te konkrets parogneri masov nael el entanur tverov portsenk anel yev en zer hartse bartsatsetsi khanrayin et yentadrumem պետություն մասնավոր գործընկերության այդ արտադրող կայանների մասով էր, եթե չեմ սխալվում, այդ մասով մենք մտածում ենք, որ եթե սպառումը շուկայում, ազատ շուկայում սկսի մեծանալ, ստեղծենք հնարավորություն, որ այն արտադրող կայանները, որոնք ունեն պետության այդ մասնավոր այդ գործընկերության պայմանագրում, պետությունը որոշակի պարտավորություններ է ստանձնել, տանք հնարավորություն, եթե ինքը հրաժարվի այդ պահանջներից պետության նկատմամբ, մենք թույլ տանք իրան այդ մասով դուրս գա ազատ շուկա եւ ինքն էլ օգտվի շուկային ձեռած հնարավորությունից, որտեւ այսօր այն արտադրող կայանները, որոնք պետության նկատմամբ նաեւ պարտավորություններ ունեն, իրանք բոլորը իրավունք չունեն դուրս գալ շուկա եւ իրանց էլեկտրոէներգիա միայն Հայաստան էլեկտրական ցանցերի են վաճառում, որպեսզի կառավարելի լինի պետության կողմից իրենց պարտավորության կատարումը։ Շատ լավ, այլ դիտարկումներ կան, չկան հարգելի գործընկերներ, կարծում եմ քննարկման արդյունքներով համոզվեցիք, թե ինչպիսի կարևորագույն խորը ինստիտուցիոնալ փոփոխություն է, բարեփոխում է տեղի ունեցել, եւ շատ կարևոր եմ համարում եւ համոզված եմ, որ այս բարեփոխումը մեծապես նպաստելու է 2023 թվականին առնվազն 7% տնտեսական աճ ապահովելու մեր նախանշած թիրախի իրականացմանը։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։